Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, շնորհակալ եմ այս քննարկման համար։ Քննարկումը կարծում եմ կարուցողական էր, օգտակար նաև ինձ համար հասկանալու համար խնդիրները, ձեր մտահոգությունները, որպեսզի առաջիկայում արտացոլենք նաև մեր գործունեության մեջ։ Ես մինչ եզրափակիչ ելույթին անդրադառնալը մի մասնավոր դեպքով, որ ինձ տրվեց հարցը աշտարակի դպրոցի հետ կապված, պարզապես ասեմ, որ շենքային անբավարար պայմաններով պայմանավորված գործալուդուլի դեպքով գրություններ են կուղարկել կրթության և գիտության նախարարություն, Արագածոտնի մարզպետարան, այնուհետև տարածքային կառավարման և զարգացման նախարարություն։ Վերջինս պատասխանել է, որ դպրոցի հիմն անորոգումը նախատեսված է 2018-20 թվականների պետական բյուջեի հաշվին, քննարկվել է համաձայնությունը ձեռք բերվել այլ ֆինանսական միջոցների առկայության դեպքում ընդգրկել Հայաստանի 8 դպրոցների ցանկում, որը հնարավորություն կտա աշխատանքը սկսել հենց այս տարի։ Այսինքն հետևողականությունը մենք այլ ավելի կշարունակենք և պատրաստ ենք նաև արձագանքների դեպքում հետագայում ձեզ ներկայացնել խնդիրը։ Հիմա ես մտածեմ անդրադառնալ հարգելի խորհրդարան մի քանի խնդիրների։ Նախ պարոն Պետրոսյանի բարձրացած հարցը աշխատանքային իրավունքների հետ կապված կարևոր է և կարծում եմ անհրաժեշտ է այո Հայաստանում ամրապնդել այս ոլորտը և ինստիտուցիոնալ առումով նախատեսել այնպիսի մարմին, որը հնարավորություն կունենա իրականացնել արդյունավետ պաշտպանություն, բայց այդ մարմնի ձեռքում պետք է լինեն նաև արդյունավետ լծակներ։ Երկրներ կան, որտեղ դա անում է հենց օմբուդսմանի հաստատությունը և ունի նաև սանկցիաներ կիրառելու լիազորություն։ Սա մոդելներից մեկն է, կարելի է քննարկել։ Ամեն դեպքում պատրաստ եմ քննարկման և առաջարկների դեպքում փոխադարձ նաև լուծումների վրա նույնպես աշխատել։ Տիկին Հովանիսյանը անդրադարձավ քրեական օրենսգրքի 205 հոդվածին։ Ես համաձայն եմ Տիկին Հովանիսյանի հետ, որ այո, այս հոդվածը ըստ էության օրենսդրական մակարդակով ենթարկվել է փոփոխության, բայց հիմա կարևոր է հասկանալ պրակտիկան։ Արդյոք գործադրվում է այդ պրակտիկան և նաև ուզում շնորհակալությունս հայտնել, որ Տիկին Հովանիսյանը անդրադարձավ նաև քրեական դատավարության օրենսգրքին կարևորեց, ես ինքս կարևորում եմ, որտեղ այդ աշխատանքային խմբի անդամ եմ և ինքս մասնակցել եմ նախագծի մշակմանը, այնտեղ դրված են այնպիսի սկզբունքներ, որոնք իսկապես պրակտիկայում օգտակար կլինեն լուծելու հատկապես հարցեր, որոնք վերաբերում են միջդատական վարույթի ընթացքում կալանքի կիրառությանը։ Պարոն Փաշինյանն անդրադարձավ ԹՄԱ ազատազրկման դատապարտված անձանց, դրան եղանելի մի շարք անդրադարձեր, Տիկին Զորաբյանը նույնպես անդրադարձավ։ Ես ուզում եմ միանգամից ասել, հարգելի պատգամավորներ, դուք ճիշտ եք։ ԹՄԱ ազատազրկված անձանց իրավունքների պաշտպանության ոլորտում պետք է տեղի ունենան փոփոխություններ։ Դարձյալ վերահաստատեմ դիրքորոշումս այն թեզը, որ պետք է լինի աստիճանական ազատ արձակման մեխանիզմ, պետք է լինի ռեժիմների ճկուն փոփոխության մեխանիզմ, պետք է լինի այնպես, որ մարդը ի վերջո ազատությունից զրկման որոշակի ժամկետ կրելուց հետո արդեն պատրաստ լինի ազատության։ Մեզ մոտ պայմանական վաղաժամկետ ազատման համակարգը նաև ինչու՞ լիարժեք չէր գործում և չի գործում, որովհետև մեկուսացման մեջ պահվում է անձը, չի տարվում հետը բավարար սոցիալ-հոգեբանական աշխատանքներ, վերջում ասում ենք անձը պատրաստ չէ ազատ արձակվելու։ Պետությունը ինքը իր թերությունների համար չպետք է անձին զրկի ազատ արձակվելու հնարավորությունից։ Այդ առումով ես պատրաստ եմ նույնպես աշխատել օրենսդրական նախագծերի հետ կապված էլ հետագայում խնդիրների լուծման ուղղությամբ։ Եվ մյուս հարցը պարոն Զենալյանն անդրադարձավ որոշումներին, շնորհակալ եմ պարոն Զենալյան, որ ուսումնասիրել եք մեր որոշումները, դրանք իսկապես եվրոպական դատարանի վճիռների նույն սկզբունքներով են կազմվում։ Ինքս հանդիսանում եմ եվրոպական դատարանի փոխարինող դատավոր և այդ առումով ինքս հետևողական եմ նաև, որպեսզի այդ որոշումները հենց ստանան այդ նույն տեսքը։ Եվ պետք է ասեմ ձեզ, որ շուտով երբ հրապարակենք մեր ժողովածուն, կարծում եմ դա պետք է ունենա նաև այսպես ուղեցուցային նշանակություն, հատկապես այն հարցում, թե ինչպես պետք է լինի իրավունքների պաշտպանությունը, ընդ որում մենք անում ենք յուրաքանչյուր հաջորդ որոշում զարգացնում է նախորդի իրավական չափանիշը, ինչպես դուք իհարկե քաջատեղյակ եք, դա անում է եվրոպական դատարանը։ Դրանից բացի, այո, մեր երկրում պետք է արմատավորվի ազատության կանխավարկած, սա է գլխավոր խնդիրը։ Դատավորը յուրաքանչյուր կալանքի միջնորդություն կամ գործ քննելիս պետք է արդեն գա այն կանխավարկածով, որ ազատությունից զրկել անթույլատրելի է և անձին ազատ է արձակելու, այսինքն պետք է քննադատաբար մոտենա խնդրին։ Սա է, որ պետք է ընկած լինի իրավական համակարգի հիմքում։ Պարոն Հակոբյան և նաև պարոն Մելքումյանը, դուք շատ ճիշտ անդրադարձաք, շնորհակալ եմ գնահատելու համար աշխատանքը, փաստահավաք աշխատանքներ։ Ես պարզապես ինքս որոշեցի այս ելույթներից հետո ցուցադրել,
Մենք այս սկավառակների հիման վրա ենք հետագայում նաև մեր զեկույցը արտացոլում Google քարտեզի վրա տեղայնացված, դրանք որպես կանոն հատուկ կարճ 7 րոպե 6 րոպե, այս մեկը Չինարի գնդակոծության զեկույցն է, մյուսը Բաղանից Ոսկեվար, Ոսկեվան եւ Կոթի գյուղերի, ընդ որում վերջին ընդհանրը գնդակոծություններն են եւ նաեւ նկարներով հատուկ սկզբունքով կազմում ենք թղթային տարբերակներ, դրանք ես բոլոր падգամավորներին կուղարկեմ, պարզապես ներողություն եմ խնդրում, չեմ հասցրել ֆիզիկապես, դրան բոլոր պատգամավորները կստանան նաև էլեկտրոնային զեկույցի տարբերակը։ Այս ընդ որում այդ էլեկտրոնային զեկույցներում պարտադիր ցուցադրվում են նկարները եւ մեր աշխատակիցը անգլերեն լեզվով բացատրում է դիտողին, թե ինչ սկզբունքով են կատարվել գնդակոծությունները։ Ես ինքս միջազգային կազմակերպությունների կազմում մասնակցել եմ փաստահավաք աշխատանքների։ Դրանք այն նույն սկզբունքներով են, ինչպես որ օրինակ կիրառում է Human Rights Watch կազմակերպությունը, կիրառում է, չգիտեմ, տարբեր այլ կազմակերպություններ եւ հատկապես իրենց ուղեցույցերին համապատասխան են։ Այդ իսկ պատճառով ես վստահ եմ զեկույցների ճշմարտացիության, այսպես կամ ինֆորմացիայի արտացոլման հավաստիության հարցում եւ շատ շնորհակալ եմ նաեւ խորհրդարանի պատգամավորներին, որ ընդգծվեց, որովհետեւ ինչպես պարոն Մելքումյանը նշեց, ակնհայտ արդյունավետ փորձեր, երբ մեր զեկույցը ներկայացեցին եւ ԵԽԽՎ-ը մեր պատվիրակությունը հնարավորություն ունեցավ նաեւ դա հանձնելու ԵԽԽՎ-ին, եւ հետագայում մենք ինքս էլ տարբեր տեղեր ներկայացնում ենք, այդ թվում անհատները կարող են հիմնվել եվրոպական դատարան գանգատներ ներկայացնելիս։ Մյուս հարցը, որ ուզում եի անդրադառնալ, պարոն Հակոբյան, դուք կարևոր հարցի անդրադարձակ, ես ուզում եի ելույթումս նշել, խոսքը վերաբերում է կրթությանը մարդու իրավունքների ոլորտում կամ ընդհանրապես իրազեկվածության աշխատանքներին։ Սա նոր ուղղություն է դարձյալ եւ նոր օրենքով հիմքերը դրվեցին։ Ես ստեղծել եմ մեր աշխատակազմում անցյալ տարի մարդու իրավունքների հետազոտական եւ կրթական կենտրոն։ Այդ կենտրոնը սկսել է աշխատել հունիս ամսից եւ հունիսի 1-ից է աշխատում, նշանակել եմ այդտեղ աշխատակազմ։ Նա լինելու է, զբաղվում է ոչ միայն, կզբաղվի ոչ միայն համապատասխան վերապատրաստումներով եւ այլն, ընդ որում մենք իրական նախատեսում ենք իրականացնել, թող չափազանց ամբիցիոզ չդվա, բայց ես դա կարծում եմ պետք է հասնեմ նրան, որ անենք, նաեւ ուսուցման ծրագրեր պետական ինստիտուտների ներկայացուցիչների համար, աշխատելը պետք նաեւ քաղաքացիական հասարակության հետ եւ մեր հարգելի լրագրողների հետ, եւ ես պետք է ասեմ, որ արդեն իմ կողմից պահանջվել են գրություններով բոլոր պետական ինստիտուտներից, որոնք ունեն կրթական հաստատություններ, իրենց ծրագրերը ուսումնական, պետք է այդ ծրագրերը մանրամասն ուսումնասիրվեն, այդ ծրագրերի հիման վրա մենք մեր առաջարկները կներկայացնենք, դրանից բացի կա պայմանավորվածություն, որ մարդու իրավունքներին վերաբերող հարցերով մեր աշխատակիցներն են դասավանդում այնտեղ, եւ ասեմ ձեզ, կան պայմանավորվածություններ պայմանագրերի տեսքով, որ մեր զեկույցները դրվում են նաեւ դասավանդման առարկաների հիմքում։ Սա կարծում եմ կարևոր է, եւ մարդու իրավունքների պաշտպանը այս տրեյնինգային կոմպոնենտում պետք է ունենա լուրջ դերակատարություն, որովհետեւ գաղտնիք չի, օրինակ, որ եվրոպական դատարանի վճիրը չի համարվի լիարժեք կատարված, եթե ուսումնական ծրագրերում այն չլինի արտահայտված։ Ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպանին, հենց բուն, ցավում եմ, որ ԵԱՀԿ գրասենյակը փակվեց, որտեղ մենք նախաձեռնել էինք հատուկ հաղորդումների ցանկ, որն ուղղված էր այդ իրազեկության բարձրացմանը։ Մյուսը, անդրադառնամ արագ, պարոն Մելքումյանի նշած երեխաների իրավունքների վիճակին գնդակոծությունների հետևանքով, որը արտահայտված է դարձյալ իր զեկույցներում, հիմա բիզնես օմբուդսմենին անդրադառնամ։ Հարգելի գործընկերներ, խոսքը անվանումը չէ, խոսքը լիազորությունն է։ Սահմանադրությամբ կա այդ նպատակի համար ստեղծված մարմին, մենք այսօր էլ այդ աշխատանքը կանում ենք, երբ մեզ դիմում են, կամ սեփական նախաձեռնությամբ արդեն նոր հիմքեր են ստեղծված։ Չի կարող լինել այնպիսի մարմին, որը կրկնի մեր գործառույթը։ Սա սահմանադրության կանոնն է։ Ոնց որ նույն հաջողությամբ ստեղծեն երկու խորհրդարան, չգիտեմ, երկու կառավարություն եւ այլն եւ այլն։ Սա նաեւ Վենետիկի հանձնաժողովի եզրակացության հիման վրա է, որ պետք է ուժերը ուղղվեն գործող ինստիտուտի զարգացմանը։ Ես չեմ ասում, երբեք մենք ունենանք մեկ ներկայացուցիչ, որը 80,000 գործի քննարկում իրականացի։ Ոչ, այստեղ պետք են բացառապես հստակ սկզբունքներ, որոնց ուղղությամբ մենք աշխատանք տանում ենք, մանրամասն պատրաստ եմ քննարկել։ Դա պարզապես հակասում է մեր համանդրությանը, իմ կարծիքն արդեն այստեղ ըստ էության երկրորդական է դառնում, թեև համընկնում է իհարկե համանդրության մեջ տեղ գտած մոտեցմանը։
Պարոն Ֆիա ջան, դուք անդրադարձաք, այո, կալանավորների հետ կապված հարցին, արժանապատիվ պայմանները իհարկե պետք է։ Թե կալանավորված անձանց մասով, թե այնտեղ ծառայողների, պետք է համալիր մոտենալ խնդրին։ Եվ օրինակ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի հետ կապված մենք առաջարկել էինք առաջին հարկի բոլոր խցերը փակել ընդհանրապես։ Հիմնավորել էինք առաջարկը ոչ միայն ազատությունից զրկված անձանց իրավունքներով, ինչն առաջնահերթ է, բայց նաև ծառայողների իրավունքներով նույնպես, որտեղ այնտեղ օրինակ վերանորոգում անելը ընդհանրապես անիմաստ է։ Եվ հիմա արդարադատության նախարարության հետ շարունակական աշխատանք ենք տանում, բավականին մասը փակվել է, և մենք էլ փորձում ենք իրենց հետ լուծումներ գտնել։ Մյուս հարցը, պարոն Մարուկյանը անդրադարձավ զեկույց նախագծերին, համատեղ աշխատանքին, ես այս աշխատանքը հարգելի խորհրդարան շատ եմ կարևորում։ Պատրաստ եմ նույն սկզբունքով շարունակել, մենք պարոն Մարուկյանի հետ շատ ենք տարբեր հարցեր քննարկում նախագծերի մեջ արտացոլելու, որտեղ պարոն Մարուկյան իրավաբանը եւ նաեւ միասին ունենք այդ առումով աշխատանքի փորձ։ Պատրաստ եմ ցանկացած падգամավորի հետ, ես ինքս նախագծերը երբ մշակում ենք, նաեւ ի գիտություն ուղարկում եմ բոլոր խորհրդարանին, ուղարկում եմ բոլոր խմբակցություններին, եւ այդ առումով կարծում եմ սա կունենա, այս ձևաչափը աշխատանքի կունենա կարևոր նշանակություն։ Տիկին Զորաբյանը անդրադարձավ պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտին, այո, մենք այդտեղ ունենք խնդիրներ։ Գլխավոր խնդիրն այն է, Տիկին Զորաբյան, ես կարծում եմ, որ պետք է վերացվի այն պրակտիկան, որի պայմաններում դատա պարտյալը օտարացած է իրեն վերաբերող հարցերի որոշումների կայացման գործընթացից։ Ընտանեկան բռնության կանխարգելումը, սա կարևոր հարց է։ Գիտեք, այստեղ կան մի քանի կարևոր հարցեր։ Մեր խնդիրը մեր խնդիրը եւ սկզբունքը, ինձ որով շարժվում եմ, ընտանեկան արժեքների խթանումն է եւ ընտանիքի կարեւորությունը ընդգծել ու ամրապնդել, բայց երբ ունենք դեպքեր ընտանիքում կատարվող բռնության, օրինակ մենք ունենք դեպքեր, եւ երեխան կարող է 1-2 շաբաթ դպրոց չհաճախել պարզապես բռնության հետևանքով կամ վախի եւ այլն, սա իհարկե չես կարող հասարակությանը հետագայում լիարժեք անդամ ունենալ։ Այդ պատճառով ես պատրաստ եմ ձեզ հետ նույն այս ուղղությամբ աշխատելու, երբ օրենքի, ասենք, նախագիծ կամ չգիտեմ որևէ կերպ հարցը քննարկվի, նույնպես բարձրացնել սա։ Պարոն Թովմասյանը շատ ճիշտ անդրադարձ կատարեց, որ մարդու իրավունքների պաշտպանությունը անընդհատ process է։ Ես ձեզ հետ լիարժեք համաձայն եմ, պարոն Թովմասյան։ Չի կարող լինել որևէ սահմանափակում երբեք, եւ չկա այն սահմանը, որևէ մեկը չի կարող դնել, որքան կյանքը զարգանում է, սկսած էլեկտրոնային միջոցներից, իրավունքների պաշտպանության հարցը միշտ մնում է արդիական։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, միակ եղանակը այստեղ պետք է լինի պարզապես համատեղ աշխատանքը այս սկզբունքներով։ Կալանքների հետ կապված, պարոն Թովմասյան, թույլ տվեք նշել, որ դարձյալ վերահաստատել դիրքորոշումս, կարծում եմ պետք է այս պրակտիկան հնարավորին շուտ փոխվի, եւ օրենսդրական հիմքեր իհարկե պետք են։ Դա քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագիծն է, որովհետեւ չկա դեռ մեզ մոտ այն մոտեցումը, որ կալանքը բացառիկ միջոց է։ Կարծում եմ պետք է արմատավորել հենց այդ պրակտիկան։ Հարգելի պատգամավորներ, ինձ համար գոյություն ունի մեկ գերսկզբունք։ Դա յուրաքանչյուր, դա այն է, որ յուրաքանչյուր պաշտոնատարանց պետք է միշտ հիշի, որ մարդը բարձրագույն արժեք է։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր վրա զգա այս սկզբունքի սպառիչ իրացման արդյունքը։ Իմ աշխատանքը ես իրականացնում եմ վստահությամբ, բացառապես պրոֆեսիոնալ սկզբունքով, աշխատանքս կատարում եմ օբյեկտիվ ու անկաշկանդ, չունեմ որևէ սահմանափակում, ես ձեզ վստահեցնում եմ։ Պոպուլիզմը ողջ աշխարհում օմբուդսմանի համար ամենագրավիչ, բայց նաև կործանարար երևույթ է։ Ինքս երբեք չեմ զբաղվելու պոպուլիզմով։ Միշտ գնահատականներս այդ առումով պրոֆեսիոնալ են։ Ինձ համար այդ առումով տարբերություն չկա, մեծամասնություն, փոքրամասնություն։ Խնդիրը ինձ համար իրավունքի պաշտպանության հարցն է։ Որ հարցում որ կա խնդիր, ես պատրաստ եմ այդտեղ աշխատել, քանի որ հավատացած եմ։ Այս ոլորտն այնպիսին է, հատկապես իմ աշխատանքը, եթե ես չհամագործակցեմ որևէ գործընկերոջ հետ, ապա աշխատանքը կլինի անարդյունավետ, իսկ ես կձախողեմ աշխատանքս։ Այդ պատճառով այս ընթացքում արդյունավետ աշխատանք է կատարվել թե խորհրդարանական ընդդիմությունը ներկայացնող պատգամավորների, թե մեծամասնությունը ներկայացնող պատգամավորների հետ։ Հարգելի գործընկերներ, հավասարապես գնահատում եմ յուրաքանչյուր պատգամավորի բարձր դերը։ Պատրաստ եմ աշխատել եւ քաղաքացիական հասարակությունը, ուզում եմ նույնպես կարևորել, որովհետեւ իրավապաշտպանների աշխատանքի արդյունքն է, որ նաեւ ինձ հնարավորություն է տալիս առավել արդյունավետ լինել այս ոլորտում եւ վստահ լինել առանձին իրավունքների պաշտպանության գործում, նրանք, ինչպես նաեւ փաստաբանները, իմ կարևոր զինակից գործընկերներն են։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Թատոյան։
Երևի թե ես բոլորի կարծիքը ներկայացնեմ, որ պարոն Թաթույան խորհրդարանը դրական է գնահատում ձեր գործունեությունը եւ կցանկանայի արձագանքել ձեր կոչին համագործակցության առումով, վստահ եղեք, որ բոլոր այն ջանքերը, որոնք ուղղված կլինեն մարդու իրավունքները ամրապնդելու եւ ընդլայնելու, խորհրդանը պատրաստ է համագործակցելու։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։